հասարակ դու պատերազմի ընթացքում ասում եք որ օպերացիա է պլանավորել, որին չեն ներկայացնում ինչ-որ ուժեր, դա քրեական գործի նյութ էիք ասում որ դա այդ քրեական գործը հավասարեց ձեզ կանչեցին քննչական հենց այդ գործով։ Ես ինչից խոսել եմ, ամեն գործով հավիրվել եմ քննչական, ծուսմունքները տված է, սա գրված է, գնացեք քննիչներին հարցրեք, քիչ են գործը հարուցել։ Իսկ վկայի կարգավիճակ ունեք այդ հարցում։ Ես բոլոր գործերով վկայի կարգավիճակ ունեմ։ Առերեսվել եք Շահրամանյանին թե ոչ։ Ինչա՞։ Համալ Պաշտոնյանին։ Դե իրար մեղադրում եք զենքեր հանձնելու։ Ինչ ոչ մեկը չի մեղադրում, ինքը ինձ ի՞նչ է մեղադրում։ Ես իրա մեղադրում եմ, նա դա համար քնություն ա գնում, թող քնչականը կանչի աս։ Եթե կասեն եք առերեսման, կգնան առերեսման։ Ցախի ապակամուց է պատկերացում ինչ պետք է լինի։ Եվ իրանք էլ պետք է բանակցեն։ Ես իշքան գիտեմ, իրանք էլ բանակցեն։ Պարոն Բաբայան, արցախցիների իրավունքների եւ անվտանգության հարցով բանակցելու օրակարգը ձևավորել է Նիկոլ Փաշինյանը։ Այժմ Նիկոլ Փաշինյանը խաղաղության պայմանագրի է պատրաստվում, որում չի լինելու այս մասին որևէ դրույթ։ Դուք սա ինչպես եք գնահատում։ Սա արդյոք չի փակելու առհասարակ Արցախ վերադարձի էջը։ Ես առաջի հերթին գտնում եմ, որ տեղակ եմ հնարավորին չափ, որ Արցախի նախագահան այսօր էլ Ադրբեջանի հետ կապի մեջ է, եւ որը դուք նախագահ եք ասում, դե դուք եք ասում, այսինքն բանակցողը նրանք պետք է լինեն։ Ոչ, ան թողեք հետաքրքրական ինֆորմացիայի ասում, ի՞նչ թողեցիք շատ։ Որին դուք շատ սիրում եք, ընդդիմադիր դաշտը, հիմա մարդը բանակցում է, ամեն օր զանգում է Բաքու, խոսում, ի՞նչ է բանակցում, իրան։ Հա, իրան հարցրեք, ինքը ասել է։ Իմ հարցն այն մասին է, որ Նիկոլ Փաշինյանը խաղաղության պայմանագրում չի պատրաստվում ցիների իրավունքներին։ Նայեք, ինքը իր ելույթում ասում է, չէ՞, որ ելույթում մարդը պարզ ձեզ ասում, ասում է, մենք բանակցում ենք վերադարձի։ Իր ելույթը վերցրեք, նայեք։ Ես ձեզ հիմա ասում եմ, ինքը բանակցում է վերադարձի մասին։ Դուք հարց եք տալիս Ղարաբաղի ապագան, ասում եմ իշխանություն կա, բանակցում են վերադարձի մասին, ինչի՞ դուք ինֆորմացիա ունեք, որ բանակցում են։ Ինչ խոսք էիս եք ասում, թե նաև ինֆորմացիա ունեք, որ բանակցում են։ Մեր պատգամավորների, պարլամենտի ղեկավարի հետ հանդիպել է, խոսել է, ասել է, այդ մարդը պատասխան է, ասում ինչ ինչ մասին պետք է վերադառնա։ Ինչը ոնց պետք է վերադառնա։ Ղարաբաղի ղեկավարությանը ես առաջարկել եմ հանդիպենք, կետ առ կետ անցնենք, ոնց ենք պատկերացնում, հա, վերադարձը, ինչ կարգավիճակում, ինչ պետք է լինի, արդյոք հլա որ արձագանք չեմ ստացել։ Պարոն Բաբայան, դուք անընդհատ ժամանակ անվտանգության խորհրդի քարտուղարն եք եղել, բոլորի մեղքերը թվարկեցիք, սա սխալ կադր էր, սա այս գործառույթի չէր, բա ձեր մեղքի բաժինը որն է պատերազմի պատմության։ Այսինքն դուք գտնում եք, որ քանի որ այդ պաշտոնում եմ եղել, պիտի ինչ-որ մեղք ունենամ։ Չունեք։ Իհարկե ոչ։ 44-րդ պատերազմը կանգնեցնելու հնարավորություն ունի անգամ եղել։ Այդ լելե թեպե խոսողները ողջ առողջ են իմի։ Դու մա թարցրեք։ 44-րդ պատերազմը կանգնեցնելու քանի անգամ, քանի հնարավորություն է եղել։ Մի հատ էլ հնարավորություն չի եղել։ Իսկ դուք դատախազությունում հարցաքննվել եք, ինչպես նախկին դատախազն է նշում, եւ հարցաքննության ժամանակ ասել եք, որ երկու անգամ դիմել են Նիկոլ Փաշինյանին, որպեսզի կանգնեցվի պատերազմը։ Առաջին անգամ դիմել է Արայիկ Հարությունյանը եւ նախկին նախագահները Պապո Սահակյանը եւ Արկադի Ղուկասյանը, երկրորդ անգամ ազգային ժողովի քաղաքական կուսակցությունները։ Ուրեմն մեր քաղաքական կուսակցությունը չի դիմել, չեմ դիմել, որևէ նման դիմում չկա, ես հասկանում եմ պատերազմի ժամանակ ուժեղը թելադրում է իր կամքը, որ հաղթում է, եւ Ադրբեջանը ամեն անգամ իր պահանջները դրել, մինչեւ Շուշի չասնի, Շուշին չտան իրան, ինքը չի կայունեցնելու պատերազմը։ Վերջ։ Պատերազմի որոնն եք հասկացել, որ Ադրբեջանը հաղթում է։ Ես միջև պատերազմ սկսել եմ հասկացել, որ Ադրբեջանը հաղթում է, դրա համար նամակներով դիմել եմ եւ առաջվա ղեկավարին եւ գործող ղեկավարին։ Այո, 18 թվականին գրավոր գրել եմ, որ դատապարտված եք պարտության։ Գրավոր։ Հիմի
Հետո պարտվել ենք այն սցենարով, որը ես գրել եմ։ Կարակ վերցնենք նամակը սցենարն է, նայեք նույնն է լինելու։ Հիմի հաղթելու տարբերակ, եթե խելոք ճիշտ քաղաքական ռազմական ռազմական ղեկավարություն նշանակեի, կհաղթեք։ Դուք մի քանի օպերացիա պարոն Բավարար, մեկը Շուշի։ Ինչի՞ն է կատարվել։ Որտեվ չեն կարողացել կատարել։ Ո՞վ պիտի կատարել։ Կատարողը հրամանատարն է լինում։ Բանակով որ եկավ Շուշի հրամանատարը, ես տեղակ չեմ։ Եղել է Շուշի հրամանատար։ Ես չգիտեմ։ Ինչպես եք վերաբերվում այն հանգամանքին, որ Հայաստանի իշխանություն Արցախցիների իրավունքի վերաբերյալ խաղաղության պայմանագրում որևէ անդրադարձ ունենալ և այս հարցով ոչ մի հայտարարություն, ոչ մի քննություն չտվեց։ Գտնում, որ Հայաստանը գնում է պայմանագրի ստորագրելու և Ղարաբաղի մասով չկա, եթե դա նման բան թույլ տան, դա մեծ սխալ է լինելու։ Այսինքն պայմանագիրը չեք համարում, հա, հավանական։ Ես ինքս չեմ լսել, եթե ինքս չեմ լսել, չեմ կարամ եք նաբանը։ Նայած արցախցիների ինչ են ուզում, իշխանությունը արցախցիների ոնց է պատկերացնում, մեկը այսօրվա գործող իշխանությունը ասում է պետք է վերադառնանք Արցախ, հիմի եթե վերադառնում են ինչ կարգավիճակով, այդ կարգավիճակով էլ այդ փաստաթղթի մեջ պիտի նշվեր։ Պայմանագրի ստորագրումը հավանականություն է։ Ես շատ բան եմ տեսնում, հա։ Հայաստանի և Ադրբեջանի միջև պայմանագրի ստորագրումը հնարավոր է համարում, թե ոչ։ Այս փուլում դեռ ոչ։ Դուք սահուն կերպով մեր կտանում եք Արցախի իշխանության դաշտը։ Ես ես հիշեցնեմ, որ Արցախի հարցով նշաձողը իջեցրել է Նիկոլ Փաշինյանը, այնուհետև հայտարարել է, որ բանակցում են իրավունքների և անվտանգության հարցով, այնուհետև այսօր ասում են, որ այդ հարցով էլ չեն բանակցում, այսինքն ինչ պետք է անի չճանաչված Արցախի ղեկավարությունը, եթե Նիկոլ Փաշինյանն է հերթականությամբ այս բոլոր գործողությունները կատարել։ Դուք մոռանում եք, որ առաջի հերթին ես որևէ ձևի չեմ տանում ինչ-որ դեպի մեկին կամ մյուսին, ես ձեզ միշտ ասում եմ փաստերը, ես ձեր հետ միշտ լինում եմ անկեղծ, խոսում եմ փաստերից, դուք քաղաքական կոնյուկտուրա եք ստեղծում, ասում եք ասա, որ Նիկոլը մեղավոր է, ես ասում եմ, լավ, ես էլ եմ փաստերը արձանագրում, Նիկոլ Փաշինյանը ստեղծված իրավիճակում ասում է, ես ձեզ պիտի անենք, դա նշանակում չի փաստեր, դա ստիպված քայլերա, որը պարտավոր է անելու, սա մեկ։ Երկրորդ, խնդիրը հետևյալ, նաև որ դուք ինձ ուզում եք ներկայացնեք հիշողի մի բան, Նիկոլ Փաշինյանը սխալ է մի շարք հարցերում, այնքան հարց է կարամ ասել, չեմ ասի, որովհետև և մեղավոր է, հասկանում եք, եթե հետ եք ուզում ինձանից լսեք, կարամ ես այդ օրինակները բերեմ, որ ժամանակը գա կբերեմ։ Նիկոլ Փաշինյանը խեղճ է, դու, այսինքն Հայաստանը խեղճ է, դու ոչ մեկը չի ասում, ասում եմ ցանկացած աշխատող մարդ սխալներ ներդրումներ թույլ է տալիս, հիմի դուք ինձ ասում եք չէ, ասա որ պիտի գնդակահարենք, ասում եմ չէ, որ Նիկոլ Փաշինյանը ստիպված է դառնում, այսինքն դուք ընդունում եք, որ Հայաստանը թույլ է, պարտված է, ինքը ընդհանրապես պետք է զիջեն և ուր պետք է գնանք զիջելու։ Պիտի կարողանանք հզոր բանակ ստեղծենք, մենք ինքներս մեզ պաշտպանենք, հույսներս չդնենք հարևանների վրա, հույսներս չդնենք, որ մեզ մեկը փրկելու է, ձեզ բազմիցս դրա մասին ասել եմ, չեք լսել, 20 տարի դա եմ ձեզ ասել, որ դուք ձեր վրա հույսը դրեք, դուք չեք լսել, հիմի եկել եք փաստի առաջ, այդ ղեկավարն էլ այդ փաստի ձելնելով քայլեր արա։ Բայց դուք փոխանելը խոսեք այդ ուժեղանալու մասին, դուք խոսում եք, որ ճիշտ է զիջումը, որովհետև այլ տարբերակ չկա, փաստացի դիմակ դուք ասում եք։ Ես, բայց ինչի՞ց եք ելնելով եք դուք գտնում, որ ես նման բան եմ ասում։ Դե ասում եք, որ ստիպված է զիջում, բայց դուք չգիտեք, չէ՞, դուք չգիտեք, չէ՞, որ ես գրավոր քանի փաստաթուղթ եմ ուղարկում, որ ծառայություններ, որ ղեկավարին, որ պետքա ինչ անել, ինչ քայլեր անել։ Դուք ուզում եք իմ հրապարակային ելույթները եւ մեկ էլ ինչ ներքին կարգով ես ասում եմ, դա բերենք սա հրապարակային ելույթ։ Պարոն Պալատ, հիմա Արցախի իշխանությունների բանը, այս իշխանությունը սատարում, երբ որ նրանք, այսինքն հանձնում են, այսպես մի օրինակ բերեք, որ ես այս իշխանությունը սատարում եմ, մի օրինակ բերեք։ Այսինքն եթե ես ճշմարտությունից խոսում եմ, ես սատարում եմ այս իշխանությանը, ճիշտ է։ Պատերազմից հրաժարականը չի պահանջում, ասում են հրաժարականը չի պահանջում։
Noriți am cărcanum, duc gitec incea, hântiri din Mecvor, ci pahanjum, vor gorgoruma, vor pahanjuma, e scaram de zori nagme berem, vor nu am cam agorzacțume, neci și hauțan. Ce cam agorzacțume? Yes? Ce vor? Mi pasta se. Mi pasta se. Incea? Așa e, nai, nai, ies etelasem. Duc în țăravirmec, miter, ies galasem tăh, un necalmec. Ha, sunt la agro, necalmec. Cam, mi-a, asim, ies piti vahenam, îndimucean, ișhanucean, vor eu ce meche, handipman, vor inșor meche testuma. So, Chancațaz mekihet ankert hartsu yete meke tsankatsela im het handipi yes merjats linem ikan mish aramutyan aseli ken dimutyun khelokhe vor vor dimutyan nakatuneyi vor sharamayan yet handipel et che isk planavorum et haskanakin inch e panatsum madrejan vor vorte khnt mer khmbagtsun masnatsela masnatsuma բայց իրանք չեն մասնակցում իրանք հասմա հաջորդ շաբաթ նիստ է լինելու չէ հիմի դրել են ամսի 1-ին 2-ին 3-ին մենք միշտ մասնակցելու պարոն Բաբայան կմանրը մասնակ Ասում են, անով է ստացել եմ, ես է ձեզ ասեց էլի։ Նախագահի աշխատակազմի հետ է պատմել։ Դուք իրան հարցրեք ինձանից հարցրեք։ Դուք եք սկսել պատմել։ Ես չեմ պատմում, ես դուք ինձ ասում եք, բանակցել եք, ասում եմ, մեծ օրեն բանակցում եմ։ Չգիտեմ, գնացեք իրանց հարցրեք ինչի մասին։ Նիկոլ Փաշինյանը հրաժարական է պահանջում համագործակցում։ Ասում Հայաստանի սահմանադրությամբ օրենքներով պետք է լինի պարլամենտական նոր ընտրություններ։ Նոր չեմ փոխում։ Ես որ ասի դու խելոք եք, որ խելոքա նայա ասում։ Ինչ ասեցի։ Այսինքն Հայաստանում եթե պիտի լինի նոր ընտրություններ, ես ասում եմ այո, որովհետև պարլամենտը չի արտացոլում հասարակության Այսօրվա վիճակը պետք է գնալ նոր ընտրություններ։ Ներողություն, հետո ասեցիք, ով պահանջում է հրաժարականը գործողում է համակարգը։ Ես էլ ասում եմ, որ վարչապետը պարլամենտի մեծամասնությունն է ընտրում, եթե պարլամենտի ընտրություն լինի, եթե ընդդիմությունը ուզում է, որ պարլամենտի ընտրություն լինի, մանդատները ցած են դնում, դուրս են գալիս, մնում է մի ուժ, պարտադրված գնում են նոր ընտրությունների եւ այդ նոր ընտրությունները հաղթումա ով որ կհաղթի նայել նոր վարչապետ առաջանում։ Բայց որը մի խնդիր չի լինում։ Հիմի, խնդիրը նաեւ որ ամեն դեպքում Հայաստանում պետք է լինի պարլամենտական նոր ընտրություն։ Պարտադրված ժամանակ Նիկոլ Փաշինյանի ժամանակավոր վարչապետի կարգավիճակում, այսինքն նույն պարկերը պիտի կրկնվի, ինչ նախորդ տարի։ Լավ, շնորհակալ եմ, հաջողություն։